Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը սեպտեմբերի 1-ին ստորագրել է հրամանագիր Մանե Թանդիլյանին Արցախի Հանրապետության աշխատանքի, սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարի պաշտոնից ազատելու մասին։ Երկրի ղեկավարի մեկ այլ հրամանագրով Արմինե Պետրոսյանը նշանակվել է Արցախի Հանրապետության աշխատանքի, սոցիալական և միգրացիայի հարցերի նախարար։ Մանե Թանդիլյանը նախարար էր նշանակվել 2020 թվականի դեկտեմբերի 2-ին հանդիսավորությամբ հայտնելով այդ մասին։ Մինչ այդ օգոստոսին Մանե Թանդիլյանը վայր էր դրել պատգամավորական մանդատը և հեռացել Լուսավոր Հայաստան խմբակ ուսակցունից, ապա Մանե Թանդիլյանը տարբեր հարցազրույցներով հանդես եկավ, պարզաբանելով, թե ինչու է նման որոշում կայացրել։ Նա նշել էր, որ ոչ թե նախարար դառնալու առաջարկ է ստացել, այլ ինքն է առաջարկել աշխատել գիտելիքն ու հմտությունները ծառայեցնել Արցախցուն։ Նա նշել էր, որ Արցախում այժմ պաշտոններ չկան, դրանք ծառայություններ են, Արցախը հենց ծառայող նվիրյալների կարիք ունի։ Սակայն փաստորեն այս նշանակումից դեռ 1 տարի էր չանցած, Մանե Թանդիլյանը թողնում է իր պաշտոնը, ստացվում է, որպես նվիրյալ նրա ծառայությունը 1 տարի էլ չտևեց։